Շնչում եմ բոլորին հարգելի հետևորդներ, ձեզ հետ ինչպես միշտ խաչիկն է։ Այսօր որոշել եմ պատրաստել շատ համեղ խնձորով կարկանդակ կամ պիրոգ, ինչպես շատերն են անվանում։ Պատրաստելով պիրոգը իմ բաղադրատոմսով, այն կստացվի անչափ համեղ, փափուկ և պարզապես բարի սուղի մաստով կհալչի բերանում։ Այսօրվա համեղ ուտեստի համար մեզ անհրաժեշտ է ձու, կարագ, մեզ անհրաժեշտ է մածուն, սոդա և վանիլին, իհարկե մաղած ալյուր, շաքարավազ և խնձոր։ Տարայի մեջ կկոտրենք 3 ձուն, մի պտղունց կավելացնենք և կսկսենք հարելը։ Կհարենք միջև փրփրելը և ուրճելը։ Որից հետո հարելու հետ զուգահեռ քիչ-քիչ կավելացնենք շաքարավազը։ Եվ կշարունակենք հարելը մինչև զանգվածի սպիտակելը։ Տեսեք զանգվածը ինչպես է թանձրացել։ Հիմա կավելացնենք հալեցված և մի փոքր սառած կարագը։ Եվ կշարունակենք հարելը։ Ինչպես տեսնում եք, ամեն ինչ ավելի քան հեշտ է։ Այժմ սոդան կավելացնենք մածունին, կխառնենք մինչև փրփրելը և ուրճելը և կավելացնենք ձվի զանգվածին։ Շարունակում ենք հարելը, ընթացքում ավելացնելով վանիլինը։ Վերջում միանգամից կավելացնենք մաղված ալյուրը, ալյուրը կավելացնենք միանգամից, քանի որ խառնելու ենք հարիչով։ Այսպես մի փոքր կխառնենք թաց և չոր զանգվածները և կսկսենք հարելը։ Կհարենք այնքան, մինչև ստանանք միասեր զանգված։ Կողքերին մնացած ալյուրը նույնպես գթալի օգնությամբ խառնենք զանգվածին Տեսեք, այսպիսի խտության զանգված մենք պետք է ստանանք թթվասերից մի փոքր ավելի թանձր Խմորը կդնենք մի կողմում և կկտրատենք խնձորը Խնձորը կգեղևազրկենք հատուկ սարքի միջոցով կամ դանակի օգնությամբ, ինչպես կցանկանաք Կբաժանենք 2 մասի, կհեռացնենք կորիզները, և կտրատենք կիսալուսնաձև, այսպես։ Պիրոգը ես պատրաստելու եմ ջեռոցի համար նախատեսված հատուկ ափսեի մեջ, արդեն ախորոք կտրատել եմ յուղաթուղթը, կդնենք յուղաթուղթը ափսեի վրա, և կլցնենք խմորի կեսը։ Մի փոքր կտարածենք գթալի օգնությամբ և կշարենք խնձորի կեսը։ Այսպես։ Վրայից կլցնենք խմորի մյուս կեսը Կշարենք մնացած խնձորները Տեսեք ինչ գեղեցկություն ենք ստացել, այսպես կողքերից մի փոքր կթափարենք, որպեսի խմորը լիարժեք տարածվի ամբողջ տարայով մեկ և լցվի բաց թողնված տեղերում, եթե այդպիսիները կան, ուղարկում ենք ջեռոս թխվելու 160 աստիճանի տակ 30-40 րոպե։ Հարգելի ընկերներ, ապա տեսեք ինչ գեղեցիկ կարկանդակ ենք մենք ստացել։ Հիմա ես կկտրատեմ։ Տեսեք, թե ինչ փափուկ բիսկվիտ ենք մենք ստացել։
սպունգանման, շատ համեղ, անպայման փորձեք այս բաղադրատոմսով պատրաստել, պատրաստելուց հետո դուք միանշանակ գող կմնաք, դա ես ձեզ խոստանում եմ, ձեզ հետ խաչիկներ, մենք դեռ կհանդիպենք, բարի ախորժակ և մինչ նոր հանդիպում։